Արի տարբերենք, որ հասարակության հետ ես։ Այն հասարակությունը, որ Հիսուսին հանեց խաչը, թե այն հասարակությունը, որ գիտակցել է, որ ինքը մեղավոր է Աստծո առաջ ու ապաշխարել է։ Ասում է, այն հասարակությունը, որ Հիսուսին հանել է խաչը, իրանց կարծիքով Հիսուսը դրան արժանի էր։ Բնականաբար ես նրանց կարծիքը, այո, հաշվի առնում եմ, բայց ես չեմ ապրում ինչ-որ ուրիշի կարծիքով, այլ ես ապրում եմ Աստծո կարծիքով, փորձում եմ ամենայն դեպս։ Եթե ինձանից Աստված մի բան պահանջում է ու որ սենց ասում ենք Աստված պահանջում է կամ ասում է կամ խորհուրդ է տալիս, գիտես, սենց վերացական չի կամ ինչ-որ օդից չի գալիս։ Իր խոսքի մեջ գրված է ամեն ինչը, կյանքի բոլոր դրվագների համար, կյանքի բոլոր իրավիճակների համար Աստված ունի խոսք ու իմաստություն։ Մենք կարանք բացենք, դրան ծանոթանանք։ Ու եթե Աստված տալիս է ինչ-որ մի բան, ես այդ կարծիքով եմ աշխատում շարժվել։ Ու եթե այդ կարծիքը համապատասխանում է հասարակության կարծիքին, փառք Տիրոջ, շատ լավ է։